Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության Երևան քաղաքի վարչության ծառայողները զերնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում բարձել են որ պաշտոնատար անձ չհանդիսացող հանրային պաշտոն զբաղեցնող Երևանի քաղաքապետարանի T5 բոլիկլինիկա Փակբաժնետիրական ընկերության Վիրաբույժ Ա. Չն իր մտերիմ Ն.Ն-ի օժանդակությամբ վերջինս այդ պայմանավորվածություն ձերբերած Տ.Մ-ի օկտին Ա. Կնհայտ ապորինի գործողության այնը առանց պատվաստվելու Տ.Մ-ին COVID-19 համավարակի դեմ պատվաստման առաջին չափաբաժինը ստան վերաբերյալ սերտիֆիկատ դրամադրելու իսկ այնուհետև երկու տեղաչափով պատվաստված լինելու վերաբերյալ տեղեկությունները Հայաստանի Հանրապետությունում էլեկտրոնային առողջապահական միասնական armet.tm համակարգում զտեղելու համար 2021 թվականի օգոստոսի 16-ին Պահանջել է Ապորինի վարսածություն, որից հետո 2021 թվականի օգոստոսի 19-ին իր աշխատասենյակում ԹՄ-ից ստացել է նախապես պայմանավորված գումարը, միաժամանակ պայմանավորվելով վերջնիս այդ եւս Ապորինի վարսածություն ստանալ իբրև պատվաստանյութի երկրորդ չափաճարայինը գտնվելու եւ պատվաստված լինելու վերաբերյալ տեղեկատվությունը էլեկտրոնային համակարգ մուտքագրելու համար հաջորդ այցելության ժամանակ, ինչից հետո հրահանգել է նույն պոլիկլինիկայի Բուշկուիր ԳԳ-ին կազմել հաստատել եւ իր ստորագրությամբ վավերացնել Բովանդակությամբ կեղծ COVID-19 համավարակի դեմ պատվաստման առաջին չափաբաժինը ստանալու վերաբերյալ սերտիֆիկատը, որը վերջինս կազմել եւ օկտագործելու նպատակով հանձնել է ԹՄ-ին։ 2021 թվականի օգոստոսի 19-ին Ապորինի վարչատրության գումարը ստանալուց անմիջապես հետո հանցավոր խմբի անդամները նավելեն Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների կողմից եւ Բերման ենթարկվել Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայություն ԱՉ-ի անձնական խուզարկությամբ հայտնաբերվել է ստացված ապօրինի վարսադրության գումարը իսկտամայի մոտ հայտնաբերվել է Covid-19 համավարակի դեմ պատվաստման առաջին չափաբաժինը ստանալու վերաբերյալ երգ սերտիֆիկատը Դեպքի արթիվ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտում հարուցված քրեական գործի ճերճանակներում հանցանք կատարելու մեջ հիմն առ վրա ԱՉ-ն եւ ՆԱՆ-ն ձերբակալվել են իսկ ԳԳԻ եւ ՏՄԱ-ի նկատմամբ որպես խախանման միջոց է կիրառվել ստորագրություն չա հerrանալու մասին վերջիններս որպես կասկածյալ տվել են խոստովանական ցուցմունքներ ձերնարկվում են համալիր միջոցառումներ դեպքի բոլոր հանգամանքները առերևույթ անցանք կատարած անձ անբողջական շրջանակը բարձելու նրանց արարքին համարժեք քրեական գնահատական տալու եւ արդյունքում Հայաստանի Հանրապետության քրեական տվյալարանության օրենսգրքի երկրորդ հոդվածով նախատեսված խնդիրներն արդյունավետ կենսագործելու ուղու Ազգային անվտանգության ծառայությունը տեղեկացնում է, որ COVID-19 համավարակի դեմ պատվաստանց մորձընթացում արկա նույնաբնույթ կոռուպցիոն դրսևորումները բացահայտելու դրանք իսպար բացառելու գործելա wołը կրելու է շարունակական բնույթ։ Այդ կապակցությամբ ցույցաբերելու է առավել անհանդուրժողական մոտեցում եւ հորդորում է ցույցաբերել իրավահապատակ վարքագից, նկատի ունենալով նաեւ այն որ համավարակի դեմ պատվաստանց մորձընթացն ուղված է հենց իվանդության տարածման կանխարգելմանը։ Ծանուցում Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա ողջամեգավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական տվյալների պահպանության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճրով։